Վարկուն չել է սեպական ախորժակի դեմ, դա դեռ հաջողված դիետա չէ, քանի որ զսպելով ախորժակը դու ավելի ես գրգռում այն։ Ողջույն եթերում սոված խաղերն է, այստեղ ախորժակի հետ երբեք կապ չեն անում։ Այսօր սոված խաղերի տաղավարում շատ տաղանդավոր դերասաններ են։ Իմ առաջին հյուրը իրեն շատակեր չի համարում, բայց հանկարծ եթե սեղանին տեսավ տապակած կարտոֆիլ, ուրեմն կորցնում է իրեն։ Շատ բարձր ծափահարություններով դիմավորեք նրան, Մոսես Երեմյան։ Լավ ես։ Ողջույն Մոսես, լավ ես, բարև եք։ Ողջույն։ Սոված ես։ Սոված եք։ Կարելի ասել, հա, ես այսօր ինձ կօգնի իմ մորաքրոջ տղան, որը փոքրինչ հասկանում է նման բաների։ Փոքրինչ թե, խոհարական հարց։ Փոքրինչ հասկանում։ Առաջարկում եմ շարունակեք շատ բարձր ծափարել, որովհետև ես ուզում եմ տաղավար հրավիրենք շատ տաղանդավոր մի դերասանուհու։ Դերասանուհի, որը շատ-շատ է սիրում ուտել սուշի, սիրում է բանջարեղենով պատրաստված ուտեստներ և շատ-շատ է սիրում պաղպաղակ, Անժելա Սարգսյան։ Շատ բան եք սիրում, Անժելա, ողջույն։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ո՞վ է այն գեղեցկուհին, որ ուղեկցում է ձեզ։ Դիանա Ավետիսյանը, ով ռեժիսոր է մասնագիտությամբ։ Ունենք երկու բաժակ, այս բաժակները ընտրելով դուք կորոշեք ձեր խոհանոցի գույները։ Օրինակ, որ մեկն եք ուզում, Անժելա, Մովսես ես կողմ կգաս, որ խնդրեմ, սա։ Հասկացա, դրեք այն սեղանի առջևի հատվածում, գոլջուր հյուրասիրեմ ու այդպես դուք կնայեք բաժակներին ու կտեսնեք, թե ինչ է գրված դրանց վրա։ Այդպես որոշվելու է նաև ձեր այսօրվա ուտեստը, ինչ եք դուք պատրաստելու։ Անժելա, երևում է ձեզ։ Կարմիր։ Կապույտ այդքան է լավ դու ինչի, կարևոր արդյունքը լավ լինի։ Կարմիր խոհանոց Անժելա Սարգսյան և կապույտ խոհանոց տղան էր Մովսես և Սարգիս։ Այսօր երկու ուտեստների գլխավոր բաղադրիչն է տավարի փափուկ միսը։ Սիրո՞ւմ եք տավարի միս։ Ես չէ։ Ինչի՞։ Չգիտեմ, դեռ չստացա։ Հա, իսկ դուք սիրո՞ւմ եք տավարի։ Հա, իհարկե։ Մեզ պետք է տաղավար հրավիրել գեղեցկուհի պահոցի տիրուհի Եվային և խնդրել, որպեսի բացի պահոցի դուռը։ Ողջույն։ Եվա, միայն այնտեղ ողջունեցի, ուղղակի այստեղ մենք էլ էինք։ Ողջույն։ Բա մենք։ Ողջույն։ Այս հատուկ ողջույնին եմ սպասում միշտ։ Լավ, գնացի դուռը բացելու։ Եվա, մենք էլ շատ սիրում ենք, գնա և բացի պահոցի դուռը։ Շնորհակալություն, Եվա։ Դուք պատրաստելու եք տավարի միս ռոմով, դրա համար ձեզ պետք է տավարի միս, որը Եվայի մոտից բերել պետք չէ այստեղ կա, ռոմ, սող, ձիթայուղ, կարագ, բրյուսելյան, կաղամ, դդում, սխտոր, նեխուր, տոմատի հյութ և սեր կեֆիլ։ Ութ վարկյան։ Բրյուսելյան, կաղամ։ Բարի այս է կացկում Մովսես, ու հիշում ես դու կարող ես հուշել նրա։ Պահենք ժամանակ։ Ոկե, մասնագիտությամբ, թա ասում, որ կարող եմ, կարող եմ եմ եմ։ Մովսես, դերասանները եմ կան միանիտ է։ Բրյուսելյան, Բրյուսելյանը որն է, ստեղից Բրյուսելյան ես։ Այո, աղամբիկները։ Դուք այսօր պատրաստելու եք տավարի միս, ինչ չի կարելի նայել։ Կարելի է, ուզում եք փորձեք նայել։ Դուք այսօր պատրաստելու եք տավարի միս կոնյակով, դրա համար ձեզ պետք է տավարի միս, տանց, կոնյակ, սմբուկ, բրինձ, բուլղարական պղպեղ, բրոկոլի, ձիթայուղ, թթու լավաշ, դարչինի, զոհիկներ։ Ընդհանրապես այս կամ բան 9 վարկյան, 8, 7, 6, 7, 4, բրինջ։ Բարի ճանապարհ, ղարկավար, գնա։ Գնաց ձյան ջանդան։ Ինչ ենք անում Մովսես։ Խանգարում ենք։ Այո։ Բարև ձեզ։ Ես չեմ հիշում, ինչ ապետ։ Միջով հիշել արի ժամանակ պահենք։
Տավարի միս, կոնյակ, ձին, ստմբուկ, բրին, կոնյակ, ստմբուկ, բրին, բրին, դարչինի, բրխուր կարան, տանց, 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 ստմբուկը, բրինձը, դետում, դարսյակի կանք, կտու վարում, կտու լավար, Անժել էլ ինչ կար գիշի, չեն գիշում է։ Վերց հավարտեց։ Վերց, Գյանդա, վերց, Գյանդա։ Բրինձը վեր է վերցրել է։ Բրինձը վերցրել է։ Բրոկլի կար, այ բրոկլի չեմ գիշում։ Անփոփում ենք բաղադրիչները։ Դուք պետք է բերեք, հիմա ես ինչ ասեմ Մովսես, դու այսպես վարձածու ցույց տուրում ես։ Ռամ, սող, ձիթայուղ, կարակ, բրյուսելյան կաղան, հետ կեսա երևի, դտում, սխտոր, սխտոր, մորացել է, հեսա, չկա սխտոր, մետ բաղադրիչ, որը մորացել է բերի, նեխուր, նեխուր է սա երևի, նեխուրը ինչա, չեք բերել դուք նեխուր, նեխուր չենք բերել, տովատի հյութ, հեսա, ձեր կեֆիլ, չկա, կանի բաղադրիչ չկա, երկու, երեք, այսպիսով դուք պետք է բերեիք ձյաննա, տանձ, կոնյակ, սմբուկ, բրինձ, բուլգարական պխպեղ, մեկ բաղադրիչ որը չեն բերեն, բրոկոլիմ, ձիթայուղ, թթու լավաշ, դարչինի ձողիքներ, մեկ բաղադրիչ ընդավերը, որ մորացել է բերեք, հետևաբար կացում եք, որ այս պլում ապտում եք կարմիր խոհանոցը և վաստակում մեկ հաղտական զու աղջիքներ։ Տղաները իհարկե որոշակի բաղադրիչներ մորացան, բայց դա ինձ չխանգարեց նրանց կողմնակիցը լինելու համար։ Մեր մասնակիցները պետք է սկսեն կտրատել, կտրատել ոչ թե իրենց բաղադրիչները, այլ այն, ինչ ես առաջարկելու եմ դրանց որպես փորձություն, դանակները վաստակելու համար։ Հնարավորինը շատ օղակների պետք է բաժանեք այս երշիկը։ Անիշ պարզեր, չէ, թերևս։ Այդ դեպքում սկսեցին։ 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ, ստոպ։ Որ կողմից սկսեմ, որ ճիշտ լինի։ Մերը 36-ատը։ 36, իսկ ես կհաշվեմ, թողեք ես կհաշվեմ, 4, 5, 6, 7, 8, 9, 34, 35, 36, 37, պոչը չենք հաշվում, 36, նրանք էլ պոչ ունեն իվերջով, 1, 2, 3, 4, 5, 32, 34, 36, գրամատանի, համասայք, Եղել էր ձեզ մոտ այսպեսի բան։ Այսպեսի բան մեզ մոտ չեր եղել։ Շառնակում ենք փորձությունը ստիպված։ Հիմա ավելի շատ մասերի պետք է բաժանեք այս ամենը։ Պաստորեն ձեր խաղերը սպարվեցին։ Ոչ, մեր խաղերը չեն սպարվում։ Նույն այս նրպերշիկները վերցնում եք և հնարավորինս ավելի շատ մասեր եք բաժանում 10 վայրկյան ժամանակ։ Գրացին, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, վերջ ձենքերը ծածրեք։ Մեր մի հատ ընգավ ներքև։ Գնացեք բերեք, ձեզ տխորվեք։ Սկսենք սահաշվել։ 1, 2, 3, 4, 5… 40, 41, 42, 43, 44 մասի են բաժանել դրանք, տեսնենք 1, 2… 40, 41, 42, 43, 44, 45… Իրանք իշկանի՞ն։ 44 և 45, ընդամենը մեկ կտորի պատճարով Մովսես, դուք պարտվեցիք այս պուլում, ձապար եք կարմի խոհանոցին, նրանք վաստակում են, եվս մեկ ձու, եվս մեկ ձու, գալիս է ձեր խոհանոց և իհարկ է դանակներն ու կտրտելու իրավունքը, դուք կարող եք սկսել պատրաստել արդեն, կարող եք սկսել կտրատելու փուլը, դու պատժված ես Մովսես, արի ինձ հետ, արի ես զոհասեղանի մոտ, ու խոստացի բոլորին, որ հիմա ինչ էլ որ լինի, ինչքան էլ որ ցավոտ ու անհարմար և զզվելի փորձություն լինի, դու կհաղթարես դա, չ
չեմ խոստանում։ Դու ուղղակի խոստացի ես վստահեցնում, որ այդքան էլ բարդ բան չի։ Դու ասա հա։ Դու ասա էլի։ Հա։ Ովսես շատ միամիտ դերասան դուրս եկար։ Մի ոպե Մովսես։ Դու պետք է ուտես սա։ Իսկ սա գիտես ինչ է Մովսես։ Ինչ։ Հլա ասա ինչ կլինի դա։ Չգիտեմ։ Նախ եւ առաջ կաղամ։ Կաղամ։ Քացախ։ Ու իստումը էլ կարևոր չէ ինչ։ Իսկ որ չուտեմ ինչ։ Որ չուտես պարտվես։ Մի անգամից։ Հա։ Ինձ կարծիքով սեստանյանից ես պարտվելու եմ, բայց չէ, այդպես չի, այդպես չի։ Դու այդպես վստահ մի ասած, ասում որ տղաները շատ ավելի համեմ են պատրաստում։ Եթե վերելես այնտեղ ստուգու, որ ես համամիտ եմ։ Հաստատ, ես ամբողջը պետք է ուտեմ։ Ամբողջը չէ, մի քիչ, մի երկու անգամ, որ ուտես այսպես լավ մեծ կտորներով, ես կհամարեմ փորձությունը հաստատված։ Մովսես, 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 Մովսես։ Բարի ախորժակ։ Նորմալ համով բանա բայց։ Չէ, բարիացա։ Չէ, չնայած։ Մի անգամ էլ, մի անգամ էլ։ Ես քեզ հասկանում եմ, ես քեզ հասկանում եմ։ Գծու ուղի շատ, ես էլ գծու չեմ ուտում ընդհանրապես։ Այսօր գծու էլ գերար էլի, ընդհանրապեսը խախտվեց փաստորը։ Դարակները վերցրում ովքեր դու այլևս կա։ Եվ ո՞նց են արում, որ պետք է ունենք։ Ջուր, ջուրը պետք է։ Ջուր չունենք, պետք է դիմանանք։ Մովսես, տանտամ։ Չէ, ջուր կտանք իրականում, ջուր ունենք, այո։ Ջուր։ Վերցրեք դարակները եւ սկսեք կտրատել, ես թեյնիկն եմ, ջուր կա ու էստեղ։ Մովսես, խմի։ Էվա, խնդրում եմ, արի այստեղ, Էվա, շատ եմ խնդրում քեզ, արի։ Ջուր էլի։ Ջուր թեյնիկի մեջ։ Ջուր է գալիս, դոշ է տալիս։ Բայց ջուրը եկավ, դոշ տալով ու փրփրալով։ Դա երման ջուր հա կտուի վրից։ Չեմ ուզում բարեմ, արի դու բարի, արի ես տապտամ դու բարի։ Չէ, այտենց ես մենակ եմ։ Դա բարի։ Ինչ բարի։ Է, բա ինչ է նշանակում չեմ ուզում բարել։ Հիմա դու։ Կարաս։ Հիմա ես ասեմ, դու այս ոքով գնում ես։ Ահա, բայց հետ գնա։ Էտա։ Չէ, հիմա գնա հետ, ես գալիս եմ առաջ։ Նայ, ցույցում տալի դու ինչ ես անում։ Նայ, դու անում ես 1 2 3, 1 2 3, 2 2, չէ, մի հավաքի, բայց առաջ դիր, 1 2 3 առաջ։ Դու կարող ես մեզ մոտ բարել։ Բարի դասընթացներ ա։ Դես, դես դու ինչ ես դասին բայց։ Հիմա ավելի լավ չի բաց։ Ռապ պա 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 Խնդրում եմ մեկ անգամ եւս չխախտել խաղի կանոնները։ Ես այնտեղից ձեզ նայելու եմ ու դրա համար դուք կուտեք շատ վատ բաներ, շատ վատ, շատ։ Սրանից վատ բան կարծիքով դժվարան ուտենք։ Լինում է, ամեն ինչի ավելի վատը լինում է հատկապես սոված խաղերում, ովսես կտես։ Աշխատում եմ խոհանոցում հնարավորինս շատ պասիվ լինել եւ չխանգարել սարքիս։ Ինձ թվում էր, որ Մովսեսը մի քիչ ավելի թեյնիկ էր խոհանոցում։ Անժելա, երբևիցե այնպիսի տեսարաններ ֆիլմերում, չգիտեմ, ներկայացումների մեջ եղել է, որ դու խոհարար լինես կամ ստիպված լինես այդ դերում ինչ-որ բան անել։ Կերպար որպես խոհարար։ Կերպար խոհարար չեմ խաղացել։ Ո՞վ պետք է լինի խոհանոցում, կինը թե տղամարդը։ Տղամարդը միանշանակ։ Ոչ եմ անում բոլոր տղաներին գտնեն իրենց ուրույն տեղը հայկական խոհանոցում։ Ես մի քիչ դրա հետ այդքան էլ համամիտ չեմ։ Հայաստանը մի քիչ դանդում վաշի, իհարկե տղամարդկանց մոտ դա ավելի լավ է ստացվում, բայց կինը ավելի շատ։ Ավելի շատ կինը, Մովսես, ես ուզում եմ, որ այս հարցին դու էլ պատասխանես, ով պետք է խոհանոցում լինի, կինը թե տղամարդը։ Ավելի շատ թե ընդհանրապես։ Ընդհանրապես էլ ավելի շատ էլ։ Իմ կարծիքով կինը խոհանոցը դա կնոջ տեղն է։ Բայց կարա տղամարդն լինի։ Դա, ինչպես այսօր դուք եք խոհանոցում։ Մովսես, քանի՞ է հայտի խոհարարես ճանաչում կին։ Կին։ Հա։ Հայտնի չէ, բայց կին խոհարարներ ամենուրեք տեսնում եմ։ Տղամարդիկ ավելի ավելի շատ լավ խոհարարները։ Չէ, տանը օջախում իմ կարծիքով ավելի ճիշտ է, որ կինը լինի ավելի հաճախ խոհանոցում, քան տղամարդը։ Դու մի հատ էս ինչ է կատարվում այս կողմում էլի, Ջաննա ջան, Անժելա ջան։ Բուրն աշխատանքներ ասել։ Չէ, դու լավ աշխատել ես, շատ ծանր տղամարդու գործ է։ Ես կանեմ այնտեղ օգնեմ իրան։ Չէ, ես կծրտեմ ես։ Բայց դու կարծում ես, որ նրա օգնությունը ձեզ պետք է։ Եթե կարողաց դու լավ աշխատել։ Եթե տղամարդու ես, դու կարող ես։ Եթե տղամարդը պետք է։ Լավ, այդ դեպքում մի անգամից հենց այս կողմում էլ կզրուցեմ ձեզ հետ։ Երբևիցե եղել է որ ֆիլմում, սերիալում, չգիտեմ, ինչ որ մի բեմում
իրավիճակում մուտեք ինչ որ մի բան, որից իսկապես դա զզվում եք, ձեզ համար դա զզվելի է։ Այո, իմ մոտ եղել է։ Ես ընդհանրապես սուրճ չեմ խմում, դա իմ քիմքին տհաճ է բավականին եւ օրգանիզմս էլ չի ընդունում։ Մինչեւ ես հասկացա, որ կարող եմ սուրճի փոխարեն թեյ ուղակի ուզել, ես ուղակի մի քանի դերերում տանջվել եմ սուրճը բելու պրոցեսում։ Այո, դա եղել է նման դեպքում։ Իմ դեպքում եղել է խմիչքի հետ կապված։ Երբ օրգանիզմը խմիչք չի ընդունում։ Չէ, ընդունում է խմիչք, ուղակի այնտեղ դիջուլին է լսած։ Լսած էր տնական ուղի, ես ուղի խմում եմ, բայց տնական այդքան էլ չեմ սիրում, տհաճ է։ Հասկացա, վերջացեցի լավ է։ Սոված խաղեր Made in Armenia։ Սոված խաղեր Made in Armenia։ Մեր մասնակիցները պետք է ինչպես միշտ մեր հաղորդման այս հատվածում փորձեն կրայել, թե որքան է կշռում այս անգամ այս վարունգը։ Իսկ այն իրականում կշռում է, հիմա ես կշռեմ, գրեմ, դուք իմանաք։ Դուք իմացաք ինձ հետ միասին։ Մովսես, այո, Անժելա, եկա։ Մոտեցեք ինձ։ Չէ։ Մովսես, փորձում ես գրել, որքան է կշռում վարունգը եւ չես բարձրացնում, գրում ես այն այդտեղ գրատախտակին, այդ նույնը սպասվում է նաեւ ձեզ, Անժելա։ Բարձր։ Ինչեմ։ Չենք բարձրացնում, գրում են գրատախտակին, որպեսզի անարդարություններ չլինեն։ Ահա թե որքան է գրում Մովսեսը, 260 գրամ կարծում է Մովսեսը։ Ո՞ր են ծափերը, ո՞ր են, ո՞ր են։ Եվ 750 գրամ կարծում է Անժելա Սարգսյանը։ Ինչքան։ Իսկ իրականում վարունգը կշռում է 450 գրամ։ Հիմա մենք ուզում ենք հաշվել հասկանալու համար, թե ով է ավելի մոտ, թե հաշվել պետք չէ, շատ ակնհայտ է։ Ես ավելի մոտ եմ։ Հաղթում է այս փուլում Մովսեսը Երևան։ Բրավո։ Bravo, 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 bravo. Հայերի նախանձեք տղայա հիմա, ընդամենը մի ձույ է էլի։ Հազա ես մեկ ճիշտ։ Մեկ ձու վաստակում եմ Մովսեսը ու գնում իր ընկերոջ մոտ։ Կարծում եմ Անժելան աչկաչափից մի քիչ հեռու է։ Ինձ թվում է հակառակ թիմը ավելի լավ պետք է լիներ աչկաչափից, հաշվի առնելով շատ պատճառներ։ Աչկաչափից լավ եմ Մովսեսը, որ հաղթեց։ Որո՞ն է աչկաչափից հաստատ ուժը։ Վախենում եք։ Հա։ Ձեզնից։ Ընդհանրապես, չէ, ընդհանրապես եմ ասում։ Չէ, ես վախկոտ չեմ։ Ոչ, սիրում եք շոկոլադ։ Այո։ Կունջուր։ Ես բնականաբար։ Բացակ սիրում եք։ Դա նշանակում էր, որ ինչ ես ուղղակի այդ լեզուն չգիտեմ։ Դե ինքը որոշակի սնդակարգի մեջ մտնում է, բայց հենց այդպես։ Չեք սիրում, հասկանալի է։ Լեչո։ Ոչինչ։ Ոյ, բոլորը խառնելու են իրար։ Իսկ դուք պատկերացնու՞մ եք բոլորը այդ ամենը չխառնված իրար։ Օ՜, գրողը տանի, օ՜, գրողը տանի, օ՜, գրողը տանի, ինչ է սա։ Խորքը տայ ուղակի հոտը չես գալ, ուղակի։ Չէ, վատը չի։ Հիմա ասեմ ինչի հոտ է գալի։ Ես էլ ես կրպիտ ասում վատը։ Լեչոն Դարչինով ինչ որ, սենց մի հատ։ Այո, Դարչին էլ կա դրա մեջ։ Պետք է ուտեմ։ Իսկ ինչ եք մտածում։ Բարիախոժակ։ Բարիախոժակ, ներողություն, ուղղակի ուտացնում եմ հոտի սա, ուղղակի ես ինձ պատմեմ, ուզում ես հոտերի ներքո։ Երեխա համով է։ Չեմ համարում։ Դրական է։ Չէ, խնդրում եմ։ Աղաչում եմ, չէ, ցենտ։ Պես չգիտեն ինչ ա, չէ։ Դու դեմ չես, ես մի հատ եմ։ Ես դեմ չեմ, որ դու մի չորս հատ ես։ Ավելի բաթ բաներ եմ կերել։ Ուղղակի ուզում եմ իմանալ, միշտ էին ձեր դեմքի վրա ասած մեծ կարմիր կետեր, թե նոր եղան։ Չէ, ձեզ մոտ բավականին շոկ է։ Չէ, իրականում կարմիր կետեր չկան, ես ուղղակի ուզում էի վախեցնել։ Չէ, նախքան կարմիր կետերը ես պետք է այրվեմ, իսկ քան ես չեմ այրվում, նորմալ է։ Ես վաստակել եմ ինձ ձուն։ Շնորհակալություն։ Կամ բան։ Ձուն չէ, գազօջախը։ Այո, այո։ Այո, հիմա ես կբացեմ գազաջախը եւ դուք եւս նրա հնարավորություն եք ունենալու։
Մովսես, եթե հանկարծ ստացվի այնպիսի մի իրավիճակ, որում դու սոված ես, շատ սոված ես, այդպիսի դեպք եղել է քո կյանքում։ Իրականում ես ձեզ ասեմ, ես չգիտեմ, ասում եմ զարմանում են մարդիկ, ես սով չեմ ուզում, երբ եմ սոված։ Տեսնում եմ, ժամանակ եմ ուզում ուտել, ինձ դրամար չեմ ուզում, սոված եմ, սոված չեմ։ Հասկացա, իսկ քո կյանքում եղել է այդպիսի դեպք, երբ դու մի երկու օր մոռացել ես հաց ուտելու մասին։ Իսկապես, ի՞նչ դեպք է դա։ Որ երկու օր մոռացել էի հաց ուտելի։ Հա։ Իսկ հիմա քանի օր եք հիշում։ Հիմա մի երեք հիշեցնում ենք ես։ Հա, հիմա մարդ ունեմ հատուկ 4 ժամը մեկ ասում հաց։ Զանգում ասում, այս հարցը քեզ համար անիմաստ էր։ Դրա համար ես այս հարցը կգրամ ես կողմ։ Կարելի է, չէ՞։ Սարսափելի սովի ժամանակ միայն մրգերի մասն եմ մտածում։ Ոչ տարօրինակ են այսօրվա իմ հյուրերը։ Ինչու՞։ Սովի ժամանակ ոնց կարելի է մարդ մրգի մասին մտածի։ Սովի ժամանակ մարդ մտածում է խոլովացի մասին, ճավավի մասին, չգիտեմ ոնց։ Ես այն մարդկանցից եմ, որ սովի ժամանակ սկզբում ուտում է հումը, հետո էփածը։ Ես երբեք չեմ խառնում տեղերը։ Դրա համար առաջինը ես պետք է ուտեմ կամ միսկը կամ բանջարեղենը։ Դա իրականում կոչվում է առողջ ապրելակերպ։ Անժելան Շրիլանկայում բոլորին սովորեցրեց այդպես սնվել։ Բոլորը ասում են, որ Մովսեսը չեք պատկերացնի ինչ կան Երևանում իրեն։ Չէ, իրոք հիմա չեմ կարա երկեմ ոչինչ, հիասթափեստում եմ։ Բայց կա մի երգ, որը բոլորս ենք սիրում ու որ բոլորս էլ գիտենք ու ես միասին երգենք, ո՞ր երգը։ Դու ես կարողանում այդ երգը շատ լավ երգել։ Այդ ո՞ր երգը մասին։ Սիրուն, սիրուն երգը։ Փորձենք միասին։ Փորձենք, սկսիր։ Անժելա, փորձենք միասին մեզ։ Օֆ սիրուն, սիրուն։ Ոհ, չեմ կարող երգել։ Ինչո՞ւ։ Ես անտաղանդ եմ։ Լավ, փորձի։ Ես անտաղանդ եմ։ Մեկն էլ կլսի կիմանա, որ հա, էլի։ Հա, ես երգելուց անտաղանդ եմ։ Ով սիրուն, սիրուն։ Ինչո՞ւ։ Այ, խնդրում եմ, մեր տաղավարում տենց ված մի երգեք, կամ պիտի երգեք շատ լավ, կամ առհասարակ չպիտի երգեք։ Ավելի լավ է կտրատեք, շոքե խաշեք, մի երգեք։ Ինչո՞ւ մտեցար։ Այդքանն էի կարող։ Սրտիս գա։ Ես չեմ երգում, ես հուշում եմ։ Սրտիս գա։ Չգիտեի իրա։ Չէ, գիտեմ, որ բարերը չի։ Իմացար։ Բրավո։ Սիրո։ Լավ է ասում։ Բայց դու անիրա։ Դավա ճավաճանեցի։ Ես շտապում եմ առաջարկել նրանց հաջորդ փուլը։ Փուլ, որը կոչվում է Սև աչքով։ Ամոսը պիտի ուտա։ Հանապար Մովսես։ Արագ, արագ, ձեռքդ լցրու, արագ, լցրու, արագ, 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 մի բանանամ, մի անգամի, արագ։ Ոնց չունենք, մի հատ ձուն ենք, ուր ասաքո։ Մի հատ ում ենք։ Ձուր տուր մեր ձուն։ Ուրա։ Հենա։ Շվարապայց ուստուք։ Ապսեն դուրս չէ կապ։ Ինչի։ Ես տափակ ապսե կնախնդրեի։ Ես կասե երկուսն էլ ախորժալի տեսք ունեն։ Բայց հավանաբար կամսեն։ Սոված խաղեր Made in Armenia։ Սոված խաղեր Made in Armenia։ Շարունակում ենք փորձությունը ստիպված։ Փաստորեն ձեր խաղերը սպառվեցին։ Բարի ախորժակ։ Ո՞նց են արում, որ պետքում։ Ջուր, ջուրը պետք։ Պամ, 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 պամ։ Մեկ, երկու, երեք, շատ, մեկ, երկու, երեք։ Դա իմ քիմքին տհաճ է բավականին։ Ահա։ Եվ օրգանիզմս էլ չի ընդունում։ Ահա։ Պարզ է։ Ահա։ Ինչեմ։ Չենք բարձրաձայնում։ Դժվարան է։ Չի խնդրում եմ։ Աղաչում եմ։ Եվա Սևարկը։ Սևարկը ասելու փաստորեն մի փոքր ավելի զգուշ պետք է լինեմ։ Քելի եւս մեկ հնարավորություն, որպեսզի մեր մասնակիցները վաստակեն միավոր։ Մովսես, Անժելա, մտեցեք։ Այսրանք զարդարելու։ Շատ չէ, այս անցկերից միայն մեկի մեջ կա ձու, բայց մյուս 4-ի մեջ այլ բաներ են։ Դուք շարժվող բաներից զզվում եք, կենթանի բաներից։ Եթե եփած այդ կենթանին, ոչ, եթե կենթանին կենթանիա եւ կարողա կծել,
Միգուցե։ Մեզ մոտ ոչ մեկը չի կծում։ Հա, եփած են, նորմալ։ Բայց ավելին էլ չեմ կարող ասել։ Ահա։ Եփած են թե ոչ, այդա չեմ կարող ասել, որովհետև հումբաներ են կան այնտեղ։ Սատկած թող լինի։ Տեսեք, ուրեմն ինչպես է։ Եթե չհանեցիք ձուն, այլ ուրիշ բան, ստիպած եք լինելու ուտել դա։ Ստիպած եք։ Նույնիսկ հումը։ Դա, նույնիսկ հումը։ Ա։ Դուք մեր առողջությանը վտանգ եք սպառնում։ Դե այո։ Պատրաստ եք։ Ով է առաջինը ձերքը։ Բնականաբար ես։ Անժելա Սարգսյան, ծափարեք նրան, դերքեր չենք նայում, դերքեր չենք նայում։ Դե, Անժելա, դե, զգուշ։ Հա, Զեֆիրա։ Հա, իր ամբողջ հարիքը տեսնենք ինչ է դա։ Այ թե բախտ եմ ասել, քաղցավենի չեն կամ։ Հա, մերեմ։ Ասե վարկը։ Ուղակի հետաքրքիր է, ինչ դուրս գա, համենայն դեպս վախ չունեի ընդհանրապես։ Դու շարունակ եր ուտել, ոչ, շնորհակալ եմ, Մովսես։ Ամոսը պիտի ուտես։ Բանապար Մովսես։ Արագ, ձեռքդ մտցրու, մտցրու, արագ։ Մի բան արա, մի անգամից։ Մտ խաղ կարես արեմ։ Դե խաս դու կա։ Չգիտեմ ինչ ասես։ Դե Մովսես։ Հա։ Զուտ չկտի։ Կամաց մտցրու, հանկարծ չբռնեմ։ Ոչ, ես բալի բոմ քո։ Եվա ուզում ես։ Այս չեմ կարելի ես ուտեմ։ Իդեպ նա ստեղի համ ունի։ Գտում։ Հանի գտում։ Դե որ չի գա։ Գալիս է։ Գտում է։ Նայ։ Ինքը չի գտում, նայ։ Հոպա, այս կարա։ Եթե սա ամեն օր ուտես առավոտյան կամ իր հյութը խմես, բավականին առողջարար է։ Բայց եւ այնպես, քանի որ դու սով ուտելու մասին ընդհանրապես չես մտածում եւ մենք մտածում ենք առողջության մասին, դրա համար էլ որոշել ենք այսօր քեզ համար հատուկ դդում դնել սեվարքի մեջ։ Բարի ախորժան, կծիս։ Ինքը համով է, սեղ ոնց որ լինի։ Շատ համով է։ Իրոք շատ համով է։ Չէ, սրանից չէ։ Ձուն մնաց սևարքի մեջ։ Ուզում եք եւս մեկ անգամ փորձել ձուն հանել։ Բայց եթե հանկարծ ձուն դուրս չեկավ, նորից ստիպած եք հաղթարել փորձությունը։ Անժելա։ Ծույլ։ Ձուն դուրս եկավ։ Ինչ լավ է, ես էլ ձերս չեմ ուսնելու մեջ։ Ստիպած եք ձուել մտցնել ծավում։ Մենք ունենք 3 ձու։ Ոչ, բախի մտցնեմ։ Որովհետեւ Անժելան համաձայնվեց ձուել իր հետ։ Բայց Անժելան արդեն հաղթեց։ Կապ չունի։ Լավ։ Բայց համով էր ես։ Հա, չէ։ Ահա։ Մսրացի, ու ավելի լավ է երկրորդ անգամ, քան առաջին անգամ։ Դժվար է առաջինն այն։ Դու հասկանում ես ինչ ենք մենք անում։ Ընդամենը ուզում ենք ձեզ հյուրասիրել։ Դարիջ, իսկ ձեզ էլ ուզում ենք, որ ձու վաստակեք, եւս մեկ ձու, դուք ընդհանրապես դու չունեք պատկերացում։ Ոնց չէ, ոնց միաց ունենք։ Ուրա, հա։ Միաթում ենք։ Ցուրտում ենք ձուն։ Ուրա։ Հենա։ Դժվարաբայց սուս կտա։ Բաղացեք ձեր տեղերը, շարունակեք եփել փորձությունը, համարում ենք ստացված։ Մեր մասնակիցները ավարտեցին եփելու փուլը ու հիմա նրանց անհրաժեշտ է ապսեներ, որպեսզի կարողանան ձևավորել իրենց պատրաստած ուտեստները։ Դա իհարկե սոված խաղերում վաստակում են։ Ինչպես է արվելու այս անգամ։ Այս անգամ ինչպես եւ հիմնականում մեզ մոտ լինում է։ Մենք վերջ։ Չէ, մենք վերջ չէ։ Ավելացնել է պետք ժամանակը։ Դուք անդադ ավելացնում եք ժամանակը։ Մեզ էստեղ դուր է եկել, ուզում ենք երկար մնալ։ Հա, ես հասկանում եմ, հենց դա էլ ուզում էի ասել։ Ինչ պետք է անեք դուք, որպեսզի վաստակեք այն ապսեները ու որպեսզի կարողանաք վաստակելուց հետո ձևավորել ձեր ուտեստերը։ Վերցրեք այս գդալները, այդտեղից մի բռնիր։ Այս գդալները վերցրեք։ Ինչ։ Ապսեն դուրս չեկավ։ Ինչի։ Ես տափակ ապսե կնախընտրեի։ Տափակ ապսե չկա, կա այսպիսի ապսե, ու գիտեք ինչու՞։ Որովհետև ճիշտն է այդպես։ Այս գդալները վերցնում եք բռնում հակառակ կողմով գրողը տանի, ով է։ Իրենցն է։ Վերցնում եք այս գդալները եւ այդպես պետք է մոտենաք այն ապսեներին, որոնք դրված են սեղանի առջևի հատվածում, վերցնեք դրանք եւ վերադառնաք ձեր խոհանոց։ Ահա այսքան հեշտ է լինելու ամեն բան։ Այսպես, ձերքերը այսպես չենք շարժում։ 3 4 գնացինք։ Տիճարակ մոս։ Մոս գնանք մի տիճարակ։ Անձնաս ակցիան հաղթարի փորձությունը, իսկ մոսան դեռ ճանապարհին է, կհանդիպեն նաև 20 րոպե հետո։ Ինչ են ինչ գնա, դա 20 րոպե։ Մենք Մարկո Բրյուսելյան կապոստակը։
Քանի՞ է ստանում։ 3 հատ բավական է։ 400 է ստանում։ Դե, մոս, դե, մոս, Արի, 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 աչպայի, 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 աչ, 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 այդ աչը չէ, մի սաչը։ Այդ պայի դրամը մորան ես վերջ։ Դե, վերջ, փորձությունը հաղթահարված է, երկու կողմեն էլ ունեն ապսեներ և այսօր մենք կտեսնենք հավանաբար գեղեցիկ ձևավորված ուտեստեն, ինչի համար ես ու կարծում եմ առավելևս մեր այսօրվա խոհարարը շատ ուրախ է լինելու։Ժամանակն է, որպեսի գնահատվեն նրանց պատրաստած ուտեսները, իսկ մեզ մոտ, ինչպես միշտ, գնահատում է մասնագետը։ Դրա համար ուզում եմ ծափահարություններով սոված խաղերի տաղավար հրավիրենք հայ խոհարարական ավանդույթների զարգացման և պահպանման հասարակական կազմակերպության ծաղկուն հյուրատան տնօրեն և ավագ խոհարար Յուրա Սարգսյանին։ Ողջույն Յուրա, ինչպես եք։ Ողջույն Հակոբ ջան։ Լավ եք։ Այո, այո։ Տաղավարում համեղ ախորժանի բույր տարածվել է։ Իհարկե։ Տարածվել է։ Կխնդրեմ, որպեսզի մատուցեք ձեր ուտեստները, եւ ինչ նրանք մատուցում են, ես ուզում եմ հիշեցնել, որ կապույտ խոհանոցը ունի ընդամենը 2 ձու, իսկ կարմիր խոհանոցը աղջիկները ունեն 1, 2, 3 եւ 4 ձու։ Այդպես է ստացվել։ Եվ կխնդրեմ իհարկե նաեւ ուտեստի հետ միասին մատուցեք ինչ։ Ինչ։ Դանակ եւ պատարական։ Ա։ Տրամաբանական։ Մենք չունենք արծիվ ուտեստներից ստացա ուզում։ Ա։ Մենք դանակ կարող ենք միայն պատմել։ Մենք էլ։ Ինչ է կարել մեր պատարականները։ Մենք օգտակար։ Խնդրում եմ մեզ բերեք պատարականներ, որովհետեւ առանց դրանց դժվար կլինի մեզ համար։ Շնորհակալություն։ Իսկ ինչ պատարականները կգան, ես առաջարկում եմ մենք խոսենք ձևավորումներից, հա։ Որն է ավելի հետաքրքիր ձևավորված, որն է ավելի ախորժելի եւ յուրահատուկ։ Ես կասեմ երկուսն էլ ախորժալի տեսք ունեն, բայց հավանությունը գալիս է այս մեկին, այո, կարմիր խանութին, հասկանալի է։ Պատարականները եկան, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սա ձեզ, սա էլ ձեզ։ Եվ դանակը խնդրում եմ։ Ովքեր դերից չէ, սա չէ, սա չէ։ Սպասի, ովքեր մի խառնվի իրա։ Ուճապ, շնորհակալություն մոտ։ Ես գնա։ Հա, գնա, գնա, ոչ ճիշտ։ Գնա։ Այսօր այսպես փայլեք, սա պարտադիր է։ Չէ, պարտադիր չէ, ի՞նչ ասեմ։ Փորձենք նոր գնահատել։ Սկսեցինք այդպես։ Ես եմ դերադիսանից սկսեմ։ Բայց մի շտ մոռացել են եպեն։ Դե միացնանք։ Հա, այո։ Ինչո՞ւ հավար։ Միսը քիչ է, հա՞ց ես նույնը։ Ինչերի բրոկոլի հոտն է ամենից շատ հանգանում, որովհետև ես ընդհանրապես բրոկոլի չեմ սիրում։ Դու բրինձակե՞ Հակոբ ջան։ Բրինձակե՞։ Դժվար կլինի, որովհետև հիմա բոլորիս պիտի փորձենք։ Ինչո՞ւ փորձեք, հա։ Ես միայն բրինձ եմ փորձելու, այնպես որ դու կարող ես հանգիստ։ Հետո ես տեսնեմ միսը համար է պատրաստվում։ Հա, չէ։ Բայց դու կարագացեցի, հա՞։ Աղջունեիք։ Չէ, ես միշտ անալի եմ եփում, ամեն մեկը իր ցանկությամբ աղան։ Ինչ ասեմ։ Ասողը դուք եք ասեք։ Է, կապույտ խոհանոց։ Կապույտ խոհանոց։ Հետո լավ։ Կապույտ խոհանոց, դու նայում ես, նայում ես։ Այո։ Դուք էլ եք, մենք նվիրում ենք մեր ասանակը։ Ես իրական շոկ եմ ապրում հիմա, որովհետև ինքն ավելի շատ շոկ է ապրում հիմա Մովսեսը, որովհետև ինքը եկել է պարտվելու, բայց այնինչ նա հաղթեց այսօր, բայց ինքը դիտեր ում էր հետը վերել։ Դե այո, հաղթեց, թե ում հետը դիտեր վերել։ Այո, այո։ Հա, եղբայրը սա ինչ կարծիք ունի, եկեք զաբարություններով ճանապարհենք Յուրային, անչափ շնորհակալ ենք Յուրա։ Այո, սա կարող է ճիշտ ջան։ Այստեղ իսկ դուք մոտեցեք, ընկերներ, մոտեցեք։ Մենք կարող ենք փորձել իրենցը։ Այ ավելի շատ ձեր պատրաստած ուտեստների։ Ջաննարի։ Ջաննարի միներ, Ջաննա։ Տղան, որը Մովսեսի հետ էր եկել, խոհարարական կրթություն ուներ։ Ես ուզում եմ ձեզ Մովսես նվիրել սոված խաղերի այս գեղեցիկ մրցանակը, ուրեն ծափերը կարծիք խոհանոցում։ Սա ձերն է Մովսես, ես դեռ շնորհավորում եմ։ Տեսնու՞ ես ինչպեսի բան է կյանքը։ Չես սպասում, չես մտածում, որ այդպես կլինի,
բայց եւ տեսնում ես որ հաղթանակ հաջողություն։ Իսկ մի հարց, ես կարող եմ սա նվիրել մեր գեղեցիկ սերի ներկայացուցիչներին, քանի որ իստ թվում է դու դրանով համբերց քո հաղթանակը նվիրում ես գեղեցիկ։ Բայց դա արդարացի չէ։ Իստ թվում է որ ես իրենց ավելի շատ պետք է գա քան ինձ։ Ուղղակի է։ Բայց դա սուվենիրա դա օգտագործվա համար չի։ Հա, չէ, դե հա որ Ես ամեն դեպքում ուզում եմ մի 5 րոպե մտածի նորից։ Ես ամի վակա քննարկենք, ենի վակա։ Հնարավոր չի նման գեղեցիկ սկուհի աղջիկան շահավանել։ Իսկ թե գնա քննարկենք, եկեք քննարկենք։ Այս բանը ռոբոսես ջան, սա արդարացի կլինես, եթե կլինի, եթե նվիրես եղբորդ, որովհետև իր աշխատանքը։ Ես եղբորդ չեմ ասում։ Հա։ Փողը վայ։ Ինքը խոստացել է։ Ինքը միշտ խոստացել է ձեզ տանել։ Ես նվիրում եմ։ Ես ոչ չեմ նրան քննարկում են թե որը ում են նվիրելու, ես ուզում եմ ասել մի հետաքրքիր այսպեսի բան։ Կոնստանտին Ստանիսլավսկին ասում էր, որ կերպարը նախ եւ առաջ պետք է ստեղծել, այնուհետեւ խաղալ այն։ Չէ՞ դերասաններ։ Միանշանակ։ Ճիշտ էր ասում Կոնստանտին Ստանիսլավսկին։ Եվ ես մաղթում եմ, որպեսզի այդ խաղերը լինեն միայն ու միայն կինոյում, թատրոնում եւ իհարկե ամենակարևորը՝ սոված խաղերում, որովհետեւ սոված խաղերում այստեղ ախորժակի հետ հատկապես խաղ չեն անում։ Ցտեսություն, մենք կանցնենք հաջորդ շաբաթ։ Վերջում ենք որոշում նվիրել մրցանակը։ Ես աղջիկներին չեմ ասում։ Աղջիկներին խոսեմ, բայց դի արդարացի չի։ Արդարացի եմ ուզում դրեք կերպանում շատ բան եկամ որ արդարացի։ Ճիշտ հանրապետ։ Բայց դա արդարացի չի։ Я не заслужила։